Մենք քո հետ երազում էինք երջանիկ երկիր ունենալ, ընտանիք, երեխաներ, ընկերներ եւ ապրել հզոր ու անվտանգ երկրում։ Խնդրանք ես էլ, որին նախկին փեսում լավ սատկաստ։ Դուք միլիցաներով ինչով եք զբաղված Ամերիկայում։ Մաքսիմում կարաք լինեք վարոր ու առաքիչ։ Բայց տեսնելով ներկայի սաղետալի վիճակը, չեմ հասկանում։ Մի հատ Լոս Անջելես, Երևան, Տոմս։ Իզին Քարդաշյանը զավեն Մասոսն։ Դիմա մեր եղել։ Հիսուսը վկա, потому что я люблю тебя։ Ես մեղադրում եմ այն հային, որ փող են վերկանում թուրքի զորից։ Ես մի ազգի համար մի փող ենք ավում։ Ինչու մեզ չհաջողվեց պահպանել մեր միասնականությունը։ Այդ երեխեքը զոհվել են, որ մեր հայրենիքը կանգուն մնա։ Հարց, որ պետք է ստանա իր պատասխանը, եւ ես կնպաստեմ դրան։ Ես ասեմ, որ ո՞տ եղավ։ Անի ՖՍԲ-շնիկ է։ Հետ, Վարդանյան ջան, կարո՞ղ եմ հատ Ռաֆոյի հետ խոսամ, ցավը տանեմ։ Ռաֆան քո հետ խոսալիք չունի։ Այդ ոստիկանապետը կզանգի ու դու մեղադրվում ես պետական դավաճանության մեջ։